12-ացումների նոր արարական բեմադր է, որով կարող ենք մտնել եւ ներկայանալ ամբողջ աշխարհին։ Ներկավիճակը շատ տխուր է։ Այսօրվա տեմպը, այսօրվա ռիթմը պետք է արտացոլվի բեմի վրա։ Ուրեմն իրենց ուղղվածությունները տալիս էի բան, դուրս էի գալի, հետո ինչ-որ բան էի մոռանում, ուզում էի հետ դառնալ, տեսնում էի մարդ չկա արդեն։ Բոլորը փախնում էին։ Մեր օպերային թատրոնը պետք ունի մի մարդ, որը գիտի թե հաջորդ քայլը ինչ է պետք անել։ Իսկ այսօր, երբ որ տեսնում ես բեղերու փափախ, միանգամից իջացնում են քեզ ու դու դառնում ես ոչ թե գյուղացի, գյուղացին հրաշալի բան չէ, գեղցի։